բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք տաղավար, խնդրեմ, հետևում այս պատկերն է, որ ցուցիչը, թե ինչպես Նիկոլ Փաշինյանին չհաջողեց այդ իր գրոհումը Հայ Առաքելական եկեղեցու դեմ իրականացնել, այսպես ուժայիններ, մարզպետեր, նախարարներ գնացել էին, բայց չկարողացան այս պատկերին ականատես եղել եւ ըստ էության սրանից բարկացած երևի թե Կիրակի օրը նորից էին գնալ Հովանավան։ Խնդրեմ այս մասով ձեր խոսքը ինչ է տեղի ունենում։ Նայեք, մենք բոլորս էլ հետևել ենք այդ իրադարձությունների այդ եկեղեցու շուրջ, իրոք դեղ հասարակության, հանրության կողմից, ժողովրդի կողմից շատ քիչ մարդ էին, մեծամասնությունը ով կար դեղ շատ իր շրջապատներ, մարզպետներով, գյուղապետներով, մնացած տենց իր ԿՊԱ-կան այդ ներկայացուցիչների ընտանիքներ, դպրոցի, ոչ այս ձևի մարդկանց ներգրավվածությունով փորձեցին ցույց տալ հանրային մեծ խոսքի աջակցություն իրենց կողմից այդ եկեղեցու նկատմամբ, Հայ Առաքելական եկեղեցու նկատմամբ փորձել արդարացնել իրենց մոտեցումները դիրքորոշումը։ Ես սրանից մի քանի ժամանակ առաջ էլի ասել եմ ու նորից կրկնում եմ, ոչ մի բան սրանց մոտ չի ստացվելու։ Նորից եմ ասում, Հայ Առաքելական եկեղեցին դա մի հզոր կառույց է, Հայ Առաքելական եկեղեցին իրեն հազարամյա տարիներ գոյատևելով իր հզորությունով տվել է հայ ազգին միշտ ծանր իրավիճակներում հույս ու հավատ ու շունչ ու ուժ ու որ մենք կարողացել ենք հաղթահարենք բոլոր այդ ծանր ժամանակները ու գոյատևել ու ամրագրել մեր հայ էությունը թե աշխարհում, թե տարածաշրջանում։ Նույն էլ հիմի ապրում ենք բոլորս ծանր ժամանակահատվածում, այս ծանր ժամանակահատվածում բոլորս էլ տեսնում ենք, որ ուղղությունների վրա է փորձում թշնամին հարվածներ հասցնի, ներքին թշնամին, արտաքին թշնամին համատեղ փորձում են այդ հարվածները հասցնելու, որ ամբողջովին հայ ազգի իր թե էությունն է, թե իր կրոնական հավատքի այդ սկզբունքներն է, բոլորը փորձում են բան անեն, վնաս հասցնեն կամ տարանջատեն։ Դա սրանց մոտ ստացվեց Արցախի կործանման պրոցեսների ընթացքում, որը փողի հիման վրա, փողով ոչ մի ձևի չստացվեց Արցախի հարցը լուծել, ոչ մի ուղղությամբ դիվանագիտական ոլորտների թե պատերազմի դաշտում բոլոր ժամանակահատվածներում մենք միշտ հաղթել ենք, մենք միշտ թշնամուն հարված ենք հասցրել։ Թշնամին կարողացավ փողի միջոցով մեր մեջ որ ասում է բերի այն մարդկանց, աջակցի այն մարդկանց, որոնք հետագայում այդ նույն թշնամու հետ համագործակցելով կիրականացնեն թշնամու շահերը պահպանող, թշնամու շահերը առաջ բանանելով այդ հարցերը լուծեն։ Առաջի հարվածը, առաջի հզոր պարտությունը մենք կրեցինք այդ փողի վաճառքի դավաճանության հիման վրա Արցախի կործանման մեջ, երկրորդ հզոր կառույցը, որը այսօրվա իրավիճակում բոլորիս համար, ամեն մի հայի համար անհրաժեշտ է համախմբել Հայ Առաքելական եկեղեցու կողքը, որովհետև Հայ Առաքելական եկեղեցին այս ժամանակահատվածում էլ իր լուրջ դերակատարությունով, իր ուժով մեր ազգի մեջ նորից վերածնվելու ենք մեր հայ լինելու, հայ ապրելու ուժն ու հավատքը։ Փորձում են դա ամեն ձևի վնաս հասցնել, փորձում են դա ամեն ձևի ցուցադրական տարբեր ոլորտներում ցուցադրական ինչ-որ սուտ կեղծ թեզերով անիմաստ խոսքի նենց հանրային այն բան էժան բաներ կա, մի ձևի գեներացնելով Հայ Առաքելական եկեղեցու բանը խոսքի իջեցնեն մարդկանց աչքի առաջ կամ մի ձևի վնաս հասցնել, չի ստացվելու։ Հայ Առաքելական եկեղեցին միշտ եղել է հայ ազգի, որ ասում է մենակ բացի պատմական, միջազգային ոչ մի կրոնական բան չունի այդ հզորությունը, ինչ ունի Հայ Առաքելական եկեղեցին։
մենք բոլորս հայերս, թե Սփյուռքն է, թե Հայաստանա բնակ հայերս է, ամեն մեկս գիտակցաբար կաղնած ենք հայ առաքելական եկեղեցու կողքին։ Հենց հայ առաքելական եկեղեցու ուժով էլ ջախջախելու ենք այսօրվա իրավիճակում սրանց գլուխ հանած կամ էլ ինչ որ բաներով իրանց ներկայացրած որպես հայի ապագա որոշող կամ հայի լավ ապագա բերող ներկայացուցիչներ։ Սրանք սաղ ժամանակավոր են, այդ ժամանակն էլ օրեցօր մոտենում է, այդ ժամանակահատվածում էլ ժողովուրդ ջան, դուք կտեսնեք հայ ազգի էությունը, հայ ազգը որպես ազգ, մենք ինչ ենք, որ ասում է, արժանի ու մենք ինչ ենք պատրաստ ու դա իրականություն ենք դառնալու։ Մենք որպես ազգ, որ մենք որպես հայ այս տարածաշրջանում ունենք պատմական թշնամի։ Մեր պատմական թշնամին ամեն անգամ կրկնելու եմ, ամեն անգամ ասելու եմ, մեր պատմական թշնամին թուրքն է։ Մինչև Թուրքի ախորժակը բերանը չփակես, մինչև Թուրքի այդ ծրագրերին չխոչընդոտես, չխանգարես, չդիմադրես, մենք ոչ մի ձևի այս տարածաշրջանում կամ այս ժամանակահատվածում ոչ մի ձևի, ոչ մի ոլորտում զարգացում չլինելու։ Ինչ խոստովանում են դա սաղ սուտ է, նայեք տես ինչ է կատարվում։ Արցախի այդ ծանր ժամանակահատվածում սկսենք 20 թվի պատերազմից հետո, որովհետև 20 թվի պատերազմից հետո ենք մենք սկսել այդ գործանման ճանապարհը բանանելը, որ ասում եմ սրանց կողմից իրականացումը։ 21 թվի ընտրությունների ժամանակ վերընտրվելու համար, նայեք, վերընտրվելու համար երկրի ղեկավարությունը, իշխանությունը տես ինչ բառեր է օգտագործել։ Հադրութի դեօկուպացիա եւ Շուշիի դեօկուպացիա, ինչի համար է դա օգտագործել ու հաղթել է, չէ՞, որովհետեւ ժողովուրդը դա ուզում էր, որովհետեւ ժողովուրդը իրականում ուզում էր Շուշիի, Հադրութի դեօկուպացիան։ Այս սրիկաները ձևի բառեր են օգտագործել, որ այդ ժողովրդից այդ մարդկանցից գողանան այդ ձայները ու այդ ընթացքում վերընտրվելու ընթացքում հետո այդ ժամանակահատվածում տեսանք մեր գլխին ինչ բերեցին, չէ՞։ Հիմի Արցախը հանձնելուց հետո, հիմի Արցախը դավաճանելուց հետո սրանք եկած նոր թեզ են օգտագործում, որ 26 թվականում նորից վերընտրվեն։ Արցախի անունը չկա, իրանց այն ժամանակ վերընտրված խոստումների բառերը հիմի չկա։ Հիմի նոր գնում է նոր բառերի խաղաղություն, առևտուր, խոսքի մեկ էլ եկեղեցու նկատմամբ են այս ուղղությամբ են աշխատանքներ իրականացնում, որովհետև եկեղեցին միայնակ ուժն է այս ժողովրդի մեջ մնացել, հույսն ու հավատն է մնացել, որ եկեղեցու վրա էլ այդ հարվածը հասցնեն, իրենք ակնք ամբողջովին կդառնան, որ ասում է, ցմահ ղեկավարներ ու ցմահ բաներ այս երկրի տերտիրականը։ Սրանք այս երկիրը իրենց հորդուքանն են տեսնում։ Իրոք, որովհետև առավոտից իրիկուն սրանք որպես դաժե ի պաշտոնյա ղեկավարներ ժողովրդի կամ պետության զարգացման կամ ժողովրդի ինչ-որ կարգավիճակը բարելավելու ոչ մի ուղղությամբ, ոչ մի աշխատանքներ չեն իրականացնում։ Սրանց ամբողջ առավոտվա իրիկուն, մինչև իրիկուն իրաց աշխատանքները իրականացնում են իրենց հակառակորդ կամ իրենց դեմ աշխատող մարդկանց ուղղությամբ բաներ աշխատանքներ իրականացման, որ թույլատնեն կամ վարկաբեկեն կամ ամեն մի վատ բան, որ իրանք հանրության մեջ մենեք իրենք Երևան, ու այդ ընթացքում էլ քարոզարշավը կամ քարոզչական այս նոր իրենց կողմից սկսած այդ թեզերը իրականություն դարձնեն։ Մենք չպիտի հավատանք այդ սուտերին, մենք չպիտի գնանք այդ խոստումներին, որովհետև մենք ցավով ենք բոլոր դրանց խոստումները մեր վրա զգացել, մենք կործանումով ենք զգացել դրանց բոլոր խոստումները, մենք հարազատ ընկերներ ենք, հայրենիք ենք կորցրել դրանց խոստումների հիման վրա, ու իմ նման ասում եմ, ահագի մարդիկ էլ գերության մեջ հայտնվող հարազատներ են այսօրվա իրավիճակում գտնվում։ Ինչ եմ ուզում ասեմ, նոր ընտրություններ ա գնում խոսքի Էջմիածինի քաղաքապետի ընտրությունների հետ կապված։ Այդ ընտրությունները ձեր ընտրությունն է։ Ոչ մեկը չասի, այս մի ուժը կամ մյուս ուժը եկել ինչ որ, եթե ձեզ խաբել են, ուրեմն դուք եք մեղավոր։ Եթե ձեզ նորից էլի տանելու են այդ կործանման, այդ խաբեբա սուտասան
ղեկավարների ներկայացնելով որպես վաղվա ձերապական որոշողը սուտ են ասելու, խափելու են, ուրեմն դուք եք ձեզ ինքներդ ձեզ խափել։ Գնացեք ամեն մեկը գիտակցաբար ընտրություն կատարեք։ Գնացեք ամեն մեկը գիտակցաբար որոշում կայացրեք, որովհետև այդ հողում այդտեղ դուք եք ապրելու։ Դա սուրբ հող է։ Սուրբ հողում որոշում կայացնելու, դա մի մտածեք մենակ ինչ որ ժամանակահատվածում լավ ապրելու, մնացեք ձեր երեխոց վաղվա օրվա համար, վրացեք ձեր երեխոց ձեր թորների ապագա սերունդի համար։ Ամեն որոշում այսօրվա իրավիճակում ամեն մարդ կայացնելով հաշվի առեք դա ձեր որոշումն է։ Մի գնացեք ուրիշների խոստումներով, դրա համար կան դեղ ընտրված կամ ներկայացրած թեկնածուներ, կան արժանապատիվ թեկնածուներ, բոլոր այդ թեկնածուներին ես գիտեմ թե ամբողջովին գնացեք աջակցեք, բայց բացի ներկայ իշխանության ներկայացրած բաներին, թեկնածուներին, որովհետև սրանք իրենց ղեկավարված ժամանակահատվածում ոչ մի բանում չեն արդարացրել, ոչ մի ժամանակահատվածում ոչ մի բանով ժողովուրդ չեն բարելավել ձեզ։ Ամեն մեկը ինձ լսելով մի հատ 2 րոպե մտածեք, ինչ եք այս ժամանակահատվածում, ինչի եք հասել, ինչ բարելավման մասի է խոսքը գնում։ Առավոտի ցիրիկուն ինչ վատ բան կա, սրանք բրդում են կամ ժողովրդին, կամ նախկիններին, կամ էլ ինչ որ մեկին ճարում են սրան սարքում մեղավոր, բայց ոչ բացի իրենցից։ Հերիքա, հարգելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, ամբողջ աշխարհը մեզ է հետևում։ Մենք էլ ենք ազգ, մենք էլ իրավունք ունենք լավ ապրելու, մենք էլ իրավունք ունենք հզոր ղեկավար ունենալու, մենք էլ իրավունք ունենք ղեկավարով հպարտանալու։ Երբ է գալու այդ ժամանակը, երբ ենք վերածնվելու այդ դառնանք այդ ժողովուրդը, որ նորից էլի կարանք իրար աչքերում պարզ նայենք, իրար հետ խոսալով հպարտ խոսանք, չամաչենք, գլուխներս չքաշենք, մեր կորցրած հերոսների, հարազատների, շիրիմներին գնանք, որ ասում է խոնարհվենք, բայց իմանալով, որ մենք այդ գործը կիսատ չենք թողել, շարունակելու ենք։ Բերենք միասնական անենք ամեն ինչը, բերենք միասնական ամեն ուղղության վրա միասնական պայքարենք, միասնական աշխատանք։ Դա մեծ հզորություն է, ես ասեմ ձեզ։ Սա մենակ մեր ազգի մասին չի խոսքը գնում։ Ամեն երկրում, ամեն ազգության մեջ ամեն միասնական պայքարն է միշտ հաղթանակ ունենում։ Եվ որ առավոտի ցիրիկում եկստեղ միասնության մասին եք խոսում, համախմբվածության մասին եք խոսում, դա մեր ազգի մասին չի խոսքը գնում։ Դա հզորության մասին է խոսքը գնում։ Մեր հզորությունը, մեր միասնական ազգության հզորությունը հենց դրա մեջ է։ Տեսնում եք մարդիկ խոսքի, այն օր տեսնում եք բանը, Սասու Միքայելյանին ներկայացրած են բառերն է, մտքերն է, ասում է մարդ սխալվել է, կամ ինչ-որ ասում է այդ արտահայտությունը արել է։ Արա դու չես ամաչում, արա ով խոսա դու, դրա հետ կապված, մարտական այդքան ընկերներ կորցրել եք ձեր շրջապատից։ Հանուն Արցախին են զոհվել, հոհանուս սրա համար չեն զոհվել, որ սրանք գան ղեկավար դառնան ու այդքան լեր զրոյացնեն։ Տղեր կարտնացեք, աչքներդ բացեք, Աստծո առաջ եք դուք ամեն ինչ անում։ Դուք գնում եք խոնարհվում եք այդ զոհված ձեր ընկերների, ձեր մարտական ընկերների զոհվածների շիրիմին ու գալիս ասում բարձ սխալվել է, էլի մի բան ասել, հիմի ով չի սխալում էսը։ Տենց հայմատաբար միտք ալնում։ Կամ էլ ձեր ասած միտքը, որ դուք այս ժամանակ հայմատել եք այդ հեղափոխության թվականի այդ բանի հեղափոխության ժամանակ մենք էլ բերել Արցախի հարցը իրար հետ հայմատաբար ասում եք, սա ավելի կարևոր է, քան Արցախի շարժման բանը, այդ հարցը։ Դուք մտածում եք ինչ եք ասում, ամեն մի բառ գոնե ասելուց կամ ներկայացնելուց այն ձևի բառեր օգտագործեք, որ դրա այդ բառերից մարդիկ չվիրավորվեն։ Բայց այդքան արցախցիների հիմի անտունան հայրենիք մնացած տեղ այս իրավիճակում հայտնվելուց, բա դա ում մեղքն է։ Էդ էլ է, որ ասում մարդ է էլի սխալվել ասել, հա։ Բա այդքան հազարավոր զոհ եք տվել, մարդ է էլի սխալվել ասել, հա։ Բա իրավունք ունեք դու այդպես մարդու անուն տանք կամ էլ այդպես մարդուն թողենք, որ ասում մնա ղեկավարելու այս երկիրը այս ժողովրդին, որ աղետ է բերում մեր գլխին։ Իմ հարազատներին, իմ հոր-մոր գերեզմանը Արցախում գտնվելով ով է պատասխան տալու։ Հարազատ եղբայրս բանտում գտնվելով թուրքի ձերին ով է պատասխան տալու։ Բառը էլի ասելա, հա։ Այդ ձեր համար է էլի ճակատագրական որոշումներ եք կայացնում ազգի ժողովրդի նկատմամբ, հետո գալիս ասում եք բառը էլի սխալվել ասելա, հա։
Հիմի նույն բանը եկեղեցու նկատմամբ։ Բա դուք այդ եկեղեցում եք կնքվել, բա դուք այդ եկեղեցով, այդ խաչով, այդ հավատքով եք ծնվել, մեծացել ես հողում։ Ձեզ թշնամին այդ եկեղեցով է վախում, այդ հավատքով է վախում, որ ես տարածքում ես հողում ինչ-որ մի քայլանելուց կամ հարձակումից միշտ 1000 անգամ մտածում է։ Եթե ներքին թշնամի չկա համագործակցելու սենց ազատ այդ գործողությունները իրականացնելու համար։ Հայ ազգը միշտ ուժեղ է, եթե ներքին թշնամին արտաքին թշնամի հետ կապակցություն չունի։ Եթե մենք ներքին թշնամի չունենք, հայ ազգը միշտ դրանով է հզոր։ Ու մեր հաղթանակներն էլ միշտ դրանով է եղել։ Հիմա այսօրվա իրավիճակում դուք եկած այդ հաղթանակների, այդ բոլոր իրական հաղթանակները, հայի հաղթանակ է եղել։ Ջարդել են թշնամուն։ Ախորժակը ջարդել են, վիզը ջարդել են, մեշկը ջարդել են, որ 30 տարի չէր կարող գլուխ բարձրացնել։ Այ հայ ազգի ջարդածը տենց է։ Հիմա էլ եկեք միասնական մի հատ ազգովի հավաքվենք, ինչից եք վախում, ինչ եք ընկել այդ տարբեր օրացման բաների տակ, զոհաբերում եք ամեն մի սրբության բանը, աղբյուրը։ Չի կարելի, տես բաներ մի արեք։ Չիմանաք, որ այսօրվա օրը այս կարգավիճակում ինչ որ միտեղ առավելություն եք առավելությունից օգտվում եք կամ բարելավում եք ձեզ կանքը, դա ձեր գլխին հալալելու է։ Չի հալալի միջև այս հողում արդարություն արժանապատվությունը չվերականգնվի։ Չի հալալվի ձեր ոչ մեկի համար այդ ձեր ունեցվածքը, եթե մեկ հզոր ազգ չդառնաք, ձեզանից խլելու են, ձեր հացնել են ձեզանից խլելու։ Հենց այդ նույն թշնամին ում հետ համագործակցում են կամ ում հետ ծրագրեր են իրականացնում։ Հենց նրանք էլ ձեզանից ամեն ինչ խլելու են։ Վերջապես հասունանում է մի հատ իրավիճակ, որ մենք ունենք այդ հնարավորությունը։ Կարանք վերականգնենք։ Եկել է այն ժամանակը, որ մենք մեր պարտքը պիտի իրականացնենք։ Եկել է այն ժամանակ, որ գնում ենք խոնարհվում ենք հերոսների շիրիմներին, այդ խոստումները մենք իրականացնենք։ Ամեն մեկը գնալով խոնարհվելով այդ հերոս տղոց այդ արած արարմունքների ինչ եք դե խոսում։ Խոնարհման ընթացքում ինչ եք խոսում այդ տղորց հետ, իսկ միշտ հետաքրքիր է։ Ափսոսում եք, թե ասում եք սխալ ենք արել, թե ասում եք ինչ որ այդ էլի բան է էլի, որ ասում է զոհ ենք դարել ինչ որ սխալ որոշումների։ Ինչ ասեմ, ներկա ժամանակ այս իրավիճակից կարակ ամեն ձևի բաներ կա, ճանապարհ էլ կա դուրս գալու։ Նորից եմ ասում, այս երկրում պետք է նորմալ գիտակցող հայրենասեր նվիրված ղեկավար։ Ու մենք դանք ունենք, ու մի հատ չի, երկու հատ չի, ունենք, որովհետև մեր ազգը ընդունակ է որ ասում է այդ խելքի, տրամաբանության, նվիրվածության մեծամասնությունը մենք դրան տիրապետում ենք։ Ամեն ձևի, ամեն իրավիճակում մենք ունենք այդ հնարավորությունները, հիմիկվա այս ծանր իրավիճակներն։ Այս ծանր իրավիճակը կարող է մի քանի տասնյակ վախկոտների համար դա լինի ծանր իրավիճակ, բայց ծանր իրավիճակը դա տողու, որ ասում է իսկական հայի պահելաձևի կամ որոշումների ժամանակներն է։ Տղա եք դուրս եկեք այս իրավիճակից էլի տղավարի։ Կարում եք արեք, չեք կարա, որովհետև չեք արել, ձեր ժամանակ ունեցել եք դուք ամեն ձևի էլ բան եք արել, ազգին տարել եք կործանման, ամեն ձևի էլ մեզ նվաստացրել եք թշնամու առաջ, ամեն ձևի էլ մեզ ամեն ուղղության, ամեն ոլորտով մեզ զոհաբերել եք, մեր ժողովրդին, մեր հարազատներին։ Արա գնացեք էլի, գնացեք մի խանգարեք, գնացեք գոնե որ ասում նորից եմ ասում, ձեր մեղքերը մի քիչ մեղմացրեք։ Ինչ եք եկել մեկել բան հայ առաքելական եկեղեցուց եք բան արել։ Դուք պատկերացնում եք ինչի դեմ են սրանք գնում։ Դուք պատկերացնում եք ինչի դեմ են սրանք մեզ ուզում տանեն։ Տոյ մեզ տարեք թշնամու դեմը մեկ գնանք մեզ հզորացրեք, ուժեղացրեք, գնանք իրական թշնամու հետ կռվելու։ Գնանք իրական թշնամու հետ այդ ձեր ասած խաղաղությունը պարտադրելու։ Չեք կարող, չէ, վախում եք, չէ։ Կամ էլ այդ ընդունակությունը չունեք, կամ էլ ձեր մեջ այդ հայ արյունը չկա։ Ժամանակները կգա մենք այդքանը կտեսնենք։ Հայ ազգը ոչ մի դեպքում չի կործանվի, հայ ազգը ոչ մի իրավիճակում չի պարտվի, հայ ազգը ոչ մի իրավիճակում էլ ծնկի չի գալու։ Այս ինչքան չկա ձեր ժամանակահատվածը, որ դուք ղեկավարել եք, դա ձեր ղեկավարած մարդ էության բանն է, պարտությունն է։ Ինչ պարտություն, ինչ ուղղության վրա, որտեղ մենք կործանվել ենք կամ դա ձեր մեղքերն է բոլորը։
տասնյակ տարի էլ ասնի, 10 օր էլ ասնի, ինչքան ժամանակ էլ ասնի, չեք կարելի ժողովրդին մեզ շեղեք այդ իրական բանից, այդ մեղքերից դուք չեք բանանելու, որ ասում խուսափելու։ Հիմի սրանց բռնած գործին նայեք, Արցախը կործանել են, Արցախի կարևոր այդ դավաճանության, հանցագործության բաները, փաստերն կամ գործերն բացելու համար սրանք ուղղությունը փոխել են եկեղեցու վրա, որ մոռացության տան Արցախը, որ այդ գործողությունները ինչ եղել է դեռ, դա փակվի գնա եկեղեցու վրա, մենք ուշադրություն դարձնենք, խորանանք եկեղեցու վրա, գնանք եկեղեցու, տես ինչ աշխատանք են սրանք իրականացնում, տես որտեղից է, ինչքան հերվից են մտածել, ոնց խուսափեն իրենց պատասխանատվությունից, իրական պատասխանատվությունից։ Ու Արցախի կործանումը ուրիշ ինչ ձևի պիտի սրանք ինչ պիտի մտածեին, որ մարդկանց շեղեն խոսքեն իրական այդ բանից, այդ ծանր գործողության հանցանքից, որ ասում ուղղությունը փոխել են եկեղեցու նկատմամբ։ Ես այսի վերջի ժամանակները մտածել եմ ու եկել եմ այդ եզրակացության, որ իրոք սրանք նես չեն եկեղեցու նկատմամբ բան արել։ Եղել է Արցախը, որ հայ ազգը, հայ ժողովուրդը երկար ժամանակ հպարտացել է դրանով, որ ասում ամբողջ աշխարհով մեկ մեր հայությունը միշտ դրա մասին է խոսացել, երբ կա օրինակներ բերելով, եկա օրինակներ բերելով մեր հերոսների, մեր առաջնորդների մասին։ Հիմի սրանք լիովին այս process-ը, այս Սուրբ Արցախի հետ կապված գործողությունները ամբողջովին բան են արել, դավաճանության հիման վրա, վաճառմունքի, դա չգիտեմ, ինչ արել չարել են, սրանք ամեն արած գործ Արցախի նկատմամբ դա հանցագործություն է, որովհետև պատմական դու Մայր Հայաստանի զավակն եք բան արել, վաճառել, այստեղ էլ ինչի մասին խոսքը պիտի գնա։ Ուղղությունը փոխել են եկեղեցու նկատմամբ, հաջորդ այդ հզոր, որ ասում է բանը հեղինակություն ունեցող աշխարհով մեկ հայ ռակելական եկեղեցու նկատմամբ ու փորձում են իրենց այդ առած մեղքերը, իրենց գործողությունները Արցախի նկատմամբ շեղելու։ Եկեղեցու նկատմամբ ինչ որ փորձել հարձակվել, ինչ որ բաներ են բերում, սրբությունների հետ կապված բաներ են բերում, որ մարդիկ սրբություններ են փոխում, այս են անում, են անում։ Դու նայեք ձեր արած ջրանցած ճանապարհը, ինչ սրբությունների մասին եք խոսում, սրբությունը ուր դուքուր։ Ինչ սրբության մասին եք խոսում, որ Արցախը Սուրբ Արցախը հանձնելով, Սուրբ Արցախի նկատմամբ այդ ձևի բանելով, այդքան ժողովրդին զոհաբերեցիք, այդքան սրբավայրերը, այդքան եկեղեցիները նվերեցիք թշնամուն, այդքան պատմական հազարամյա տարիներ ունեցող Արցախը ամբողջովին, որ ասում է, բան արեցիք, հանձնեցիք թշնամուն։ Ինչ սրբության մասին եք, այդ երբ արտացավ ձեր մեջ այդ սրբությունը, այդ երբ դուք իմացաք կամ հասկացաք, որ սրբություն էլ կա, կամ էլ ինչ-որ դրա համար էլ կարելի է պայքարել են։ Տես բան չկա, ժողովուրդ, սուտ են ասում, ամեն ուղղությամբ, ամեն ոլորտում մեզ խաբում են, ու խաբելու են, նորից եմ ասում, ինչ կատարվում ասա քարոզարշավի աշխատանքները, բանանելով իրանց մեջ նոր ձևաչափեր, նոր մտքեր, որովհետև ստի այդ իրանց բանը, այդ ռեսուրսը ամբողջովին պրծել է։ Ինչքան սուտ եղել է ասել են, ինչքան սուտ խոստումներ եղել է տվել են, ու դրանց հնարավորություն է տվել վեր ընտրվելու կամ էլ հաջորդը վեր ասում է բանը մինչև օրս էլ իշխանության գլուխ մնալու։ Հիմի սրանք մտածում են 26 թվի համար ինչ նոր սուտ խոստումներ բան անեն, ու այդ նույն բանն է, այդ խաղաղություն, այդ մի թուղթ ստորագրել բան վազվզել ես մեկը մույսը, դա աղետ է, դա խաղաղություն չի լինելու, լավ ապրելակերպ մեզ չի լինելու, աղետ բերողը մարդկանց գլխին լավ բան չի բերի։ Այն մարդիկ, որ մենակ զբաղվում են խոսքի բարելավելու իրաց կյանքը, այն մարդիկ, որ չունեն անցյալ, որտեղ մի լավ բան կա, իրենց անձնական կյանքի անցյալում էլ չի մի լավ արձանագրած բան ունեն, իրենց կյանքի մասին եմ խոսում։ Դո պետության ժողովրդի հետ կապված ինչ լավ բան պիտի սրանք արձանագրեն։ Ամեն մեկը գիտակցաբար, ամեն մի որոշում կայացնելով 1000 անգամ մտածեք, նորից եմ ասում, ձեր երեխոս, ձեր ապագա թորներին, մեր ապագա սերունդի համար։ Չի կարելի, թույլ չպիտի տանք։ Մենք ունենք բոլոր հնարավորությունները այս ծանր իրավիճակից էլի դուրս գանք որպես հզոր ազգ,
էլի վերածնվենք, վերականգնենք ու նորից էլի հպարտանալով, որ ասում հաղթանակներ արձանագրենք։ Ու դա լինելու է։ Ես դրան հավատում եմ։